Հունիսի 10-ին տեղի ունեցավ հանդիսավոր նիստ, նվիրված Հայաստանի Հանրապետության ոստիկանության քնչական գլխավոր վարչության կազմավորման 50-րդ տարեդարձին։ Հանդիսությանը մասնակցում էին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը, Արդարադատության նախարար Հրայր Թովմասյանը, Վճռաբեկ դատարանի նախագահ Արման Մկրտումյանը, Կոտայքի թեմի առաջնորդ Տեր Առաքել եպիսկոպոս Քարամյանը, տարբեր գերատեսչությունների բարձրաստիճան ներկայացուցիչներ, ոստիկանության կոլեգիայի անդամներ, ստորաբաժանումների ղեկավարներ։ Հանդիսավոր նիստը բացեց ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը։ Շնորհում բոլորիս քնչական ապարատի 50-ամյակի կապակցությամբ իրավի մեր ոստիկանության էլիտանա քնչական ծառայությունը բացարձակապես մտադրություն չունենալով թերագնահատել ոստիկանության մի ստորաբաժանումների աշխատանքը, այնուամենայնիվ ուզում եմ ասել, որ մեր մտավորականները դուք եք։ Դուք եք այն միտքը, որ առաջ է շարժում։ Դուք եք այն միտքը, որ առաջինն եք հոգսեր հետ ուղակի շփվում քաղաքացու դուժող կլինի, մեղադրյալ կլինի, կասկածյալ կլինի, վկա կլինի, ձեր հետաքաղաքացին կիսվում, ձեր հետ խոսում, ձեր մեջ է հույս տեսնում, և ես ակնկալում եմ ու վստահ եմ ձեր վրա, որ եմ բարեփոխումների ընթացքը, որ մենք սկսել ենք, ըստ պատշաճին կանցնի և դուք առաջատարը կլինեք, որովհետև ձեզնով է տեսնում քաղաքացին արդարությունը։ Եվ միանում եմ բոլոր այն շնորհավորանքներին, որ ձեր ընտանիքներում, ձեր զավակները, ձեր հայրերը, ձեր քույրերը, ձեր կանայք շնորհավորելը, և թող Աստված ձեզ պահապանեն։ Օրնության խոսքով ներկաներին դիմեց և քնչական գլխավոր վարչության անձնակազմին Հոբելյանի արթիվ շնորհավորեց ոստիկանության հոգևոր պատասխանատու Տեր Առաքել եպիսկոպոս Քարամյանը։ Ոստիկանության պետի տեղակալ քնչական գլխավոր վարչության պետ ոստիկանության գեներալ-մայոր Գագիկ Համբարձումյանը, ներկայացնելով ստորաբաժանման անցած ուղին, ընթացող բարեփոխումներն ու անելիքները, մասնավորապես նշեց. 1963 թվականի հունիսի 10-ին Հանրապետության իրավապահ մարմինների համակարգում տեղի ունեցավ հիշարժան իրադարձություն։ Այն ժամանակվա ներքին գործերի նախարարության համակարգում ստեղծվեց նախաքննություն կատարելու լիազորություններով ոշտված քնչական ապարատ, որը անցած 50 տարիների ընթացքում անկախ այդ ժամանակաշրջանին բնորոշ բարձր սոցիալ-տնտեսական, հասարակական, քաղաքական և իրավական բնույթի արմատական փոփոխություններից իր առջև դրված խնդիրները կարողացավ լուծել պրոֆեսիոնալ պարտքի խորը դիտակցությամբ, իր ծանրակշիռ ավանդը բերեց հանրապետությունում օրինականության, հասարակական և սահմանադրական կարգի ամրապնդման, հանցագործությունների բացահայտման և հանցագործությունների դեմ պայքարի գործում։ Դժվար ու պատասխանատու գործում քնիշներին ցուցաբերվող համակողմանի աջակցության համար շնորհակալություն հայտնելով ոստիկանության ղեկավարությանն ու գործընկեր գերատեսչությունների ղեկավարներին, Հոբելյանի արթիվ շնորհավորելով ծառայության վետերաններին ու գործող քնիշներին, Գագիկ Համբարձումյանը հավաստիացրեց, որ կարվի ամեն ինչ առաջադրված խնդիրները լիարժեք կատարելու համար։ Երիտասարդ գործընկերներին շնորհավորական ուղեր ցղեց քնչական վարչության նախկին պետ, պաշտոնաթող գնդապետ Արտյուշա Դալլաքյանը, մասնավորապես նշելով. Ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բանի համար, որ դուք անհաշտ պայքար եք հայտարարել այն խաղին, որը իրեն օրենքից և հասարակությունից վեր է դասում, իրեն սուրժը ստեղծել է անպատժելության մթնոլորտ, չեն ենթարկվում օրենքին և իրավակարգին, և այդպես էլ դաստիարակում են իրենց քաղաքավարի ասած ժառանգների։ Հաշվեք, որ այս ստվար վետերանների կազմը ձեր կողքին կանգնած։ Քնչական գլխավոր վարչության անձնակազմին շնորհավորելով Գեզդարյա Հոբելյանի արթիվ և կարևորելով քննիչի աշխատանքը, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը շեշտեց. Որպես գլխավոր դատախազ ես հաստատում եմ, որպեսզի փոխանցեմ ձեզ Հայաստանի Հանրապետության դատախազության ողջ անձնակազմի կողմից մեր շնորհավորանքը և շնորհակալական խոսք։ Արդարադատությունը իրականացվում է
բոլորին հայտնի քննիչի նախականության մարմնի ձեռք բերած հավաքիչների նմանը, այսինքն ձեր աշխատանքի շնորհիվ, եւ որքան արդյունավետ է քննիչի աշխատանքը այս առումով, այնքան ավելի հետագայում արդարադատություն իրականացնող դատարանի դատավճիռը ավելի մոտ է իրականության եւ արդարադատության։ Դուք լուրջ էական վերակատարում ունեք Հայաստանի Հանրապետության իրավական համակարգը։ Քնչական աշխատանքի առանձնահատկություններին ու նշանակությանն անդրադարձավ նաև Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Հրայր Թովմասյանը։ Բոլոր ժամանակներում է քնչական ծառայությունը համարվել ոստիկանության ավուհացը, էլիտան, մտավորականությունը, ինչպես կուզեք, այդպես էլ անվանեք։ Կան հատկանիշներ, կան տեսնելու, զգալու այնպիսի բաներ, որոնք սովորական անզեն մարդու համար դրանք անտեսանելի են։ Եվ դուք այն մարդիկ եք, որոնք այդ հատկանիշներով օժտված եք, եւ ինչի համար ձեզ շնորհավորում եմ ու շնորհակալություն եմ հայտնում։ Թող ձեզանից յուրաքանչյուրը վայելի բացահայտված գործի բերկրանքը։ Հատուկ քնչական ծառայության պետ Վարհամ Շահինյանը ընդգծեց Հանրապետության իրավապահ համակարգում ոստիկանության քնչական գլխավոր վարչության դերն ու նշանակությունը։ Համոզված եմ, որ օրինականության, հասարակական եւ համազգային կարգի պահպանման, հանցագործների բացահայտման եւ հանցավորության դեմ պայքարի գործում ձեր առջև դրված քննիները լուծվում են պրոֆեսիոնալ պարտի խոր դիտակցմամբ, համույն պետականության համապատասխան եւ հայ ժողովրդի բարօրության ու ամենակարևորը օրենքի առջև հավասարության սկզբունքով։ Հանդիսավոր նիստի ավարտին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով մի շարք գերատեսչությունների ղեկավարներ պարգևատրվեցին քնչական վարչության 50-ամյա կրծքանշաններով։ Քնչական գլխավոր վարչության մի խումբ աշխատակիցներ եւ վետերաններ ծառայողական գործունեության ընթացքում ձեռք բերված արդյունքների ու վաստակի համար, ինչպես եւ 50-ամյա հոբելյանի արթիվ, ոստիկանության պետի եւ գործընկեր գերատեսչությունների ղեկավարների կողմից արժանացան խրախուսանքների։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 8-ից 10-ը ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 21 դեպքից բացահայտվել է 20-ը, իսկ կողոպուտի 2, խուլիգանության 1 և խարդախության 4 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է նաև գողության 7 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է խարդախության 1, մարմնական վնասվածք հասցնելու և գողության 2-ական դեպք։ Անցած 2 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, 19 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարական պահանջի շրջանակներում ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Հունիսի 3-ից 9-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 51 տրանսպորտային միջոց։ Մեքենաներից 2-ի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է եղել գերհզոր ձայնային ազդանշաններ։ Երկուսի խլացուցիչը վերասարքավորված է եղել բարձր ձայնով երթևեկելու համար։ 22-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստաբ վիճակում, իսկ 25-ը առանց համապատասխան փաստաթղթերի եւ այլ խախտումների համար։